ես գտնում եմ, որ ինձ միավորման արդյունքում որևէ վտանգ չկա, որովհետև ոստիկանության առանձին ներկայացուցիչների հետ մենք առանձին զրուցեցինք, իրենք ասացին, որ չեն ուզում թույլ տան այս ժողովրդի հայտնվել հրապարակ, քանի մտավախություն ունեն, որ կարող են դեր որթեկոմից ծնողների եւ ժողովրդի մեջ բախում լինի, բայց դա սին մտավախություն է, որովհետև այս մարդկանց եւ նրանց այսպես կոչված շահագրգռվածության մեջ որևէ հակասում չկա, այն մարդիկ իրենց կորած երեխեքի համար այս մարդիկ եք գալիս են էլ եթե նույն երեխեքի համար նրանց նշատակի համար եւ ընդհանրապես հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես պարզապես հիասթափած եմ մեր ժողովրդից ինչի համար ես հազարից մեկ եմ ժողովրդի քննարկում, բայց այդ դեպքը էլ եք մարզի համարքային համալիրով ես եմ ինչ չգիտեմ որ չոլից եկած, որ ես եմ ինչից եկած, ամերկին տասնյակ հազարավոր մարդ է մասնակցում, ձերները օդ տնկած, իբր հայրն ասել է, իսկ այսօր ես հադակին երևի 2300 մարդ լինի թե չէ, սա ինչի նման է, մենք բոլորս պետքա պայքարենք, մենք ոչ բռնության կոչ ենք անում, ոչ որևէ մեկին ծեծելու, ասենք թե որդուր ենք իջեցնում, ոչ մի բան, մենք պարզապես ասում ենք, անկախությունը չի կարելի տոնել կախյալ վիճակում, այդ ոստիկանները որպես վիրակները ցածած, իրաց դրած սուտի ուժեղ տղուտեր, եկել են քաղաքացիներին ճնշելով, կանանց տարեցներին ծեծելով տանում են, այդ ոստիկանները այդքան դուխով տղեկ են, ով գնան Կապանի, Գորիսի, ճանապարհին, այն որ թուրքը դանակով ասում է հայի ավտոբուսը, հայերում է այս գոյի երեխեքի, այս սուտի լավ տղեքը թող գնան այնտեղ պայքարը, բայց չեն եկել Երևանի կենտրոնում իրանց լավ տղուս եմ դրել, մենք այսօր չունենք այնպիսի ոստիկանություն, որը ծառայում է Հայաստանի Հանրապետությանը, մենք ունենք ոստիկանություն, որ ծառայում է մի անձի, այդ անձի անուն ազգանունը Նիկոլ Փաշին։ Այստեղ մենք տեսանք նաև իրավապաշտպաններ, քանի որ դերակատարներ կան, տեղյակ եք քանի որ դերակատարներ եւ որտեղ են։ Եթե չեմ սխալվում, մոտավորապես 5 հոգի բերման են ենթարկվել։ Ավետ 5 ես 5 հոգու տեսա։ Այստեղ քանակը չի, այստեղ երևույթը ժողովուրդ իրենք իրավունք ունեն անգամ մեկ անձ ձերբակալել։ Իրենք պարտավոր են ապացուցել, որ այդ մարդը որ իրենք տանում են, ձերբակալում են, դա հանցանք է կատարել։ Որևէ նման բան չկա, մարդիկ խաղաղ հետև են ինքնաբուխ հավաքվում։ Ինչ է նշանակում, մտավախություն կա, որ կարող է ես ինչ բան անել։ Հայաստանի գործող օրենսգրությունը որպես իրավաբան եմ ասում, մտավախությունների շարժառիթով ձերբակալություն իրականացնելու իրավունք ոչ մեկին չի վերապահում, քանի դեռ անձի մտքինը ի կատար չի ածվել, որևէ մեկը իրավունք չունի մարդուն մտքերի համար, այն էլ եթե այդպեսի մտքեր կան, բայց ես գիտեմ, որ ստեղ ոչ մեկն չի եկել որևէ մեկի վնաս տալու, եկել է մի արդարացի պահանջով, որ այս խուժանա պետության ղեկավարությունը սեպտեմբերի 21-ը չվերացի տոնի, որ Նիկոլ Փաշինը որ չկարողանա աշխարհասփյուր հայության մոտ ներկայանալ, որ ասի, որ ես տեսեք ինձ ծիրված ղեկավար եմ, ես ամեն ինչից հետո ժողովրդին ծնունում եմ, Նիկոլ Փաշինի ես միջոցառումը այդ նպատակ ունի, որ ինքը ամբողջ աշխարհին ցույց տա, որ հնդեր ինքը ծիրված, պաշտպանված, հարգված, ընդունված ղեկավար է, բայց նա ինքնախաբեության հետ դրտախառնվել է, Նիկոլ Փաշինը մնում է երազախախություն չէ, վաղը ինքը հնարավոր է ցույցել, օրինակ որպես իրավաբան ինչ է կարծում, կարող եք նախապես մենք քաղաքացի հնարավորություն չունի սանձել ոստիկանի ճաշակը, տեսեք այս ոստիկանները, որ այստեղ կանգնած են, նորից եմ ասում, սրանց իսկական տեղը սահմանն է, ինչ է նշանակում մի քաղաքացու հաշվով 5 ոստիկանի չեսնել միջոցառման, սա է իրավական պետությունը, սա բռնապետությունը, Հայաստանի սահմանության առաջին հոդվածում պետք է չգրվի, որ Հայաստանը սոցիալական, ժողովրդավարական, ինքնիշխան եւ իրավական պետություն է, Հայաստանի սահմանության մեջ հիմա պետք է գրվի Հայաստանը դասական բռնապետություն է, իդեմս Նիկոլ Փաշինի։ Դուք կամ պատասխանում եք, ես միշտ եմ պատրաստել, ես ասել եմ իշ ժողովրդի կողքին եմ, եթե հերավություն Նիկոլը մեղավոր չի, այլ իրաք են մեղավոր, բռն դիկտատուր, դուք հարցազրույց կտա։